95 թվականից պատերազմից հետո ինձ ոչ մեկը հրամանով գործի չի նշանակել։ Ես միշտ ինձ ժողովուրդն եմ դրել։ Եվ այդ ձայնի արժեքը իմ համար շատ մեծ բան է։ Ձայնը տալիս պիտի հուսախաբ չանես, ու ես իմ ժողովրդին հուսախաբ չեմ անում։ Մասին վկայելը եւ հեշտ է եւ դժվար։ Հեշտ է, երբ հերթով շարում ես կենսագրության թվականներն ու դեպքերը, եւ դժվար, երբ բնավորություն ու տեսակ բացահայտելու խնդիր կա։ Հավատը պետք է վերականգնել ժողովրդի մեջ։ Մի տեսակ ինձ հնար է մարդիկ էլ հոգեբաներին տրամադրվել են, որ ոչ մի բան հնարավոր չի անել, ոչ մի բան հնարավոր չի փոխել։ Որևէ բան փոխել հնարավոր չէ միայն մեկ դեպքում, երբ նստած սպասում ես գլխիդ գալիքի։ Իսկ երբ կանգուն ես ու պայքարի մեջ, ապագայի հանդեպ և վստահություն կա, և հավատ։ Այս վստահությունն ու հավատը բերեցին Հայաստանի անկախությունը և Արցախի ազատությունը։ Եթե ես մեզ 88-94 թվական մինչև 90-92-94 թվական ավելի ծանր վիճակ էր, բայց հավատ կար, մարդիկ պատերազմումին, հավատումին ապագայի։ Իսկ այսօր մի տեսակ մարդիկ իրանց ապագան չեն տենում, իրանց վաղ-վաղորեն չեն տենում։ Ուր կորավ հավատը, ով կորզեց այն մեզանից։ Դարերի սպասումից հետո բանակ ու պետություն ձեռք բերած ժողովուրդը ոնց դարձավ այսքան անտարբեր, ինչ սխալներ գործեց, որ հասավ այս օրվան։ Վազգեն Սարգսյանն ասում էր, չկա մի ազգ, որը պատերազմ սիրի, բայց նաև չկա մի ազգ, որը չսիրի իր հաղթանակը։ Մենք մեր հաղթանակը չսիրինք, մենք մեր հաղթանակած ժողովրդին չսիրինք, այսինքն մեր համակամվածությունը չսիրինք։ Չսիրեցինք հազարամյակներ փայփայած երազանքը, որը 20-րդ դարի վերջին արուներ սերեց ինքն իրենից, ինքն իրենով դարձավ զենք անզենի համար, հանդերձանք մերկի հակին ու երկ իմացյալի մասին։ Ինչ-որ բան էր ավակվել ժողովրդի մեջ էլ դարերից եկած, հազարամյակներից եկած, և այդ մեր մեջից բորդկացել է։ Այս տեսակն է, որ դարերն իրեր մեր մեջ մնացել է, ինչ-որ տեսակ կա, որ այս ազգը պետք է փրկի, որը փրկեցություն ու թիցին ես ու չորս թվական, որը կարողացավ համախմբել։ Հայկական բերդը, արևս վգա։ Հայկական բերդը դու ես, ծավը տանը։ Են էլ է, նրանից ասկսենք, կանա որ ճիշտ։ Չգիտեմ, մեր սերունդը պետք է պարտ լինի, որ բախտավիճակը իրան մեր հողերը ազատագրելու։ Սասուն ջոկատն է, ջոկատը կոչվում է Սասուն, հրամանատարն է Սասուն Միքայելյանը, ջոկատը շատ հին ջոկատ է, մասնակցել է երասպի պատերազմներին, սկսած մեր առաջի պատերազմը ընդեղից սկսվավ և բոլորս ռոմանտիկներ էին, քանի որ մեր առաջի պատերազմին գնացինք որսորդական հրացաններով, երբ թուրքերը մտել էին Արմարշ երաս, և մեզ թվում էր, թե մեզանից ոչ մեկին գնդակ չի գտնի, և ցավոք սրտի շատ ընկերների կորցրեցինք, ապացուցվեց, որ գնդակ էլ ա գտնում, բայց մենք գիտենք ինչի համար ենք կռվում, տղաները բոլորը գիտեն ինչի համար են կռվում։ Երկրապահ անունը հայոց լեզվի մեջ ներմուծվեց Արցախյան պատերազմի օրերին ու եկավ փոխարինելու Ֆիդայի հայդուկ բարերին ու եկավ պատկանելություն տալու այն կռվին, որը չի ավարտվում սոսկ հաղթանակով։ Վալերի Հայրյանը մի դեպք է հիշում, որը լավագույնս բացահայտում է նորահայտ այդ բարի խորքը։ Դեպքեր շատ եմ հիշում, ճիշտ ասած, մի դեպքը անձամբ ինձ հետ է եղել։ Ու դպրոցում ենք աշխատում, զինքոմիսարիատից
հավաքում են, մարդկանց տանում են ռազմաճակատ։ Պատահաբար հրամանատարը ավտոբուսին չտեսավ, իջացրեց, ասես դու գնա դասի։ Երկիրը պահող մարդու համար միշտ երկու ճակատ կա, մեկն առջևում, մյուսը թիկունքում։ Թիկունքն առավել կարևոր է, և կարևոր է ոչ թե այն պատճառով, որ պարեն ու ռազմամթերք է մատակարարում, այլ որովհետև հակառակորդի դեմ կանգնած մարդիկն այնտեղից է ստանում իր հոգեկան ու բարոյական էներգիան։ Սասուն Միքայելյանին քաղաքում ճանաչում են առաջ հերթին զինվոր հրամանատար, Սասունի իր ասելիք իր ժողովրդին ասել ա մարդի դաշտում։ Միայն երևի պատերազմների ժամանակ չէ, որ նման մարդկանց կարիքը կա, հասարակությունը այդ անհատների կարիքը զգում է նաև համատաբար ավելի խաղաղ ժամանակամիջոցում։ 4 անգամ ընտրվել ազգային ժողովի պատգամավոր և 1 անգամ քաղաքապետ։ Ամենակարևորը վստահություն կա ժողովրդի մոտ։ Նմանավանդ այս պահին, որ դրա կարիքը ունի։ Սասուն Միքայելյանը իր ապրած տարիների որակով վաղուց արդեն բազմաթիվ անգամ ապացուցել է, որ նվիրված է քաղաքին, քաղաքի բնակչությանը։ Կայացած ժողովրդավարական երկրներում ընտրությունները լինում են ոչ թե նրա համար, որ վատերը գնան ու գան լավերը, այլ որպեսզի արժանիներին փոխարինեն ավելի արժանիները։ Իսկ մենք, չգիտես ինչու, մեր միջից արժանիներ զատելու փոխարեն կենաց ու մահու պատերազմներ ենք մղում, չտեսնելով կամ չտեսնելու տալով մեզանից հեռացող մեր հայրենիքը։ Մեր ժանգ են ներսից ավտում, մեզ տեսակ չենք կարող, մեծին մեզ տինանք, հանի դասալիքներ երուս են դարած, երուսներ դասալիք են դարած, մի տեսակ հիս ժողորդոն տարբերությանը մոտնվե, չգիտեմ, ոնց որ ազգի մեջ նոր ազգացնվե, գաղափարապես մարդիկ անկում են գնում, ունեք ուսուցիչներ այսօր դպրոցում կարան, մեր հերազդանում վերցնենք, կարան իրանց տեսակետը բացահայտ աշակերտին տալ։ Եթե ուսուցիչ են, չի կարում աշակերտին ասի այն ինչ ինքն մտածում, այդ արդեն երկրի անվտանգության հարց առաջ գալիս։ Պայքարի այս վերջի տարիների հիմնական նպատակը եղել է, որ մենք կարողանանք համախմբվենք, կարողանանք ինչ-որ բանի ասնենք։ Երբ ժողովուրդը կանգնած է, երբ ժողովուրդը պայքարում է օրենքի և իրավունքի համար, ազգի զինվորի կոչում ու պարտք ունեցողը չի կարող այնտեղ չլինել։ Սասուն Միքայելյանը այն անհատն է, որը միշտ հայտնվել է այն հարթակում, որտեղ եղել են ժողովուրդը, միշտ եղել է ժողովրդի կողքին։ Ժողովուրդն այդքան 5 անգամ ձևստահության քվեատվել, 14-15 տարի։ Ես ոչ կարայի ուրիշ հարթակում հայտնվեի, որտեղ ժողովուրդ չկա, որտեղ սահմանադրական իրավունք չկա, որտեղ հավատ չկա։ Ես իմ ժողովուրդ հետ կարելեմ ու կարելեմ ու չեմ։ Եթե ես իմ ընտանիքի իմ երեխու կամ իմ անձնականի համար ուզեի, ես այն դաշտում կլինի, չի կգին հարթակի վրա, որտեղ ժողովուրդն է, բայց ես մարդ եմ, չէ։ Ավելի քան 3 տարվա ազատազրկումը, որն ուղեկցվում էր առողջական բարդ խնդիրներով, հասարակական ընդվզման առիթ եղավ։ Ուզում եմ, որ Սասուն Միքայելյանին ազատեն։ Ինչու՞։ Որովհետև մի խանգարեք։ Որովհետև ինքը լավ մարդ է, ուզում են մեր ազգի հերոսնավար։ Մենք ուզում ենք նա ազատ, որտեղ նա լավ մարդ է, ես իմ հրամանատարի ազատությունն եմ պահանջում, հերոսին սորվադրությամբ ու բոլորս իր առողջություն, իմանում ենք ինչ վիճակում է, պահանջում ենք իր ազատությունը։ Ինչ եք պահանջում։ Պահանջում ենք մեր հերոսին, մեր Սասունին,
չեն բռնեն, չէ դեթի հո հանցագործեր, ինչ էր, որ հերոստացույցով հաղորդում են մարդ հասպանը, ինչ մարդ հասպան այդ մարդը, նույնն է սպանը, հանգիս ցույցին անում, ինչ սպանություն այլ, իրանք են սպանը, ինչ որ արեցին, իրանք արեցին, այդքան բան, սասունն ենք ուզում, ոչ մի բողոք չունենք մենք, մեր հերոսն ենք։ Նույնը ես եմ ասում։ Սասուն Միքայելյանին ճանաչող մարդիկ Հրազդանում ու Երևանում բողոքի անընդհատ ցույցերով պահանջում էին ազատ արձակել ապօրինի դատապարտված հրամանատարին, ընտրյալ պատգամավորին, համակարգացում ընկերոջը։ Պատգամավոր լինելու տարիներին Սասուն Միքայելյանին նույնպես նա ժողովրդի կողքին, ժողովրդի ցավերի հետ նա ազգային ժողովում բազմիցս բարձրացրեց ժողովրդին հուզող բազմաթիվ հարցեր։ Նույնիսկ նրան ազատության տարիներին մենք ևս մեկ անգամ համոզվեցինք, որ Միքայելյանը մնում և կմնա ժողովրդի կողքին։ Քաղաքական բանտարկյալ Սասուն Միքայելյանի